Աշնանը առավել քան կարևոր է մաշկի խնամքը, այդ իսկ պատճառով, մինչ մեր հերոսուհիները կերպարանափոխվեն, ես ուզում եմ այստեղ հավիրել մաշկաբան կոսմետոլոգ Լիլիթ Գևորգյանին, համեցեք։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Համեցեք մեր սեղանի մոտ, ես տեսնում եմ, որ արդեն պարագաներ կան։ Ես որքան հասկանում եմ, այստեղ մենք հիմա միասին տան պայմաններում առաջարկվող դիմակ պիտի պատրաստենք։ Պիտի փորձենք, այո, սկսենք պատրաստել եւ այդ ընթացքում ես նաեւ հարցեր կտամ ձեզ աշնանային մաշկի խնամքի վերաբերյալ։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Կասեք ինձ, ինչ կա այստեղ մեր սեղանին։ Տեսնենք տարբեր սննդանյութեր, սննդամթերքներ, այն ամենը, ինչ որ կարելի է գտնել սովորաբար ցանկացած ընտանիքում, որ սովորաբար նախաճաշին բոլորս օգտագործում ենք։ Տեսնենք ձու, կաթնամթերք, թթվասերի ու մածունի տեսքով, մեղր եւ վարսակի փաթիլներ։ Այո։ Այսօր փորձելու ենք պատրաստել դիմակ, որը որ սա ինչ է։ Սա վիտամին E-ի կապսուլաներ են, որոնք որ եւս այո օգտագործելու ենք։ Ուրեմն, այժմ փորձենք առանձնացնել ձուն սպիտակուց եւ դեղնուցը։ Ինչի դեմ է այս դիմակը կամ ինչի օգտի։ Դեմ չէ, սա պարզապես սնուցող դիմակ է, որը փափկացնում է մաշկը, սնուցում է, հագեցնում է, նախապատրաստում ձմեռվա չորանում է, այո, չորանում է եղանակը եւ օդը կարծում եմ շատ կարեւոր է։ Ահա, քանի ձու։ Մեկ ձու է մեզ անհրաժեշտ, այստեղ մի քիչ շատ է, չնայած եթե շատ ձու ունեք, ապա կարելի է դիմակը օգտագործել նաև գլխամաշկի համար, մազերը փարթամացնելու եւ լավտես կստանալ։ Կսարքենք դեմքի համար, բայց եթե ուզում եք, կապաբաժինը կավելացնեք։ Փորձենք կոտրել։ Ինձ հետաքրքիր է, այ երբ որ մաշկը ենթարկվում է արևայրուքի ամռանը, ինչը պետք անել այն վերականգնելու համար։ Վերականգնելու համար նախ առաջին հերթին պետք է առատ հեղուկներ օգտագործել, պետք է օգտագործել խոնավացնող կրեմներ, պետք է օգտագործել վիտամիններ պարունակող կրեմներ, ինչպես նաև տնային պայմաններում պատրաստել դիմակներ եւ փորձել այդ ձևով ռեաբիլիտացիան կազմակերպել մաշկը։ Այո։ Այստեղ մենք ունենք եւ ձվի դեղնուցը եւ սպիտակուցը, որում կարող եմ ասել եւ սա է օգտագործում եւ սա, սակայն այսօր օգտագործենք դեղնուցը, որտեղ վիտամինների պաշար որպես ավելի շատ կա դեղնուցի, այո, դեղնուցը։ Մեկ դեղնուցին կավելացնենք 1 թեյ գթալ մեղր, որը որ եւս բավականին հայտնի է իր բուժիչ հատկություններով։ Բնականաբար շատ օգտակար է հատկապես այս սեզոնին։ Իհարկե ցանկալի է, որ գթալ լինի ոչ թե մետաղական, այլ փայտի կամ ապակե։ Արագ-արագ տրորում ենք։ Մի քանի նրբություն կա դիմակները տնային պայմաններում պատրաստելու ժամանակ։ Դիմակները կարևոր է, որ լինեն գոնե սենյակային ջերմաստիճանի, այսինքն սառը վիճակում դիմակները այնքան էլ էֆեկտիվ չեն։ Դիմակները պարտադիր, որ ոմանք իհարկե դա գիտեն, բայց ոմանք չգիտեն, որ դիմակը անպայման պետք է օգտագործվի մաքուր մաշկին։ Հապաստոն մարդկա, որ դեռ դրա մասին տեղյակ չէ։ Այո, եւ կարևոր է, որ դիմակը պատրաստվի արագ, որովհետև մասնավորապես օրինակ ձվի դեղնություն պարունակող մի շարք քիմիական նյութեր լույսի ազդեցության տակ շատ արագ քայքայվում են։ Ուրեմն տեսեք, այնուհետև, եթե մաշկը յուղոտ է, ապա այդ դեպքում կօգտագործենք մածուն, եթե մաշկը չոր մաշկի, ապա կօգտագործենք թթվասեր։ Մենք օգտագործենք յուղոտ մաշկի համար։ Քանի գթալ։ 1 գթալ, ամենից 1 գթալ։ Այսինքն 1-1 գթալ, 1 ձու, այսինքն 1 ձվի դեղնուց, ավելացնում ենք 1 թեյ գթալ մեղր, ավելացնում ենք, եթե յուղոտ մաշկի դեպքում, մեր դեպքում այո, 1 թեյ գթալ մածուն, եթե չոր մաշկի համար 1 թեյ գթալ թթվասեր, եւ վերջում, եւ վերջում ավելացնում ենք 1 պտխունց, նո մեծ պտխունց կարելի ասել։ Մեծ պտխունց, այո, վարսակի փաթիլներ, որոնք որ մաշկը լվանալու ժամանակ արդեն դա կերևա շրջանաձև շարժումներով, երբ որ մաշկը անում ենք, սկրաբի դեր է կատարում։ Պարզ։ Եվ այս խառնուրդը դնում ենք դեմքի վրա մոտավորապես 10-ից 15 րոպեով։ Բայց ոչ այդ պետք է ավելացնել։ Անմիջապես դեմքին քսելուց առաջ ավելացնում ենք վիտամին E-ի մի քանի կաթիլ։ Ահա։ Ընդ որում վիտամին E-ն վաճառվում է կամ այսպիսի կապսուլաներով, կամ հեղուկ վիճակում։ Եթե կապսուլա է, ուղղակի պետք է ասել, որ այն ծակել։ Ծակել եւ մեխանիկաթիլ։ Մեխանիկաթիլ մզերի մեջը։ Այո։ Ահա, եղավ։ Եվ ամիջապես սկսում ենք դեմքին, քանի րոպե մնում ենք դեմքին, մնում է 10-ից 15 րոպե, մինչեւ թեթևակի չորանալը, դրանից հետո գոլից մի քիչ տաք ջրով, շրջանաձև շարժումներով դիմակը հանում ենք։ Եվ մաշկը պարզում է, որ սնուցված է։ Սա, այսինքն, եւ աշնանային սնուցում է, եւ պատրաստում ձմռան ծրտին։ Այո, այո, այո։ Եվ ավ շատ շնորհակալություն ձեր խորհուրդների համար, վստահ եմ, որ մեր աղջիկները անպայման օգտվելու են։ Շնորհակալ եմ անչափ։ Ինչ-որ